Վերջ եռակողմ հայտարարությանը ինչ է լինելու։ Լրագիրքը ՏՄ-ը գրում է, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը վաղ է համարում խոսել Հայաստանում խորհրդարանական ընտրությունների արդյունքների Լեռնային Ղարաբաղի իրավիճակի վրա ազդեցության մասին։ Նրա խոսքով ռուսական կողմը ելնում է նրանից, որ երկու եռակողմ համաձայնագրերը, որոնք ստորագրվել են Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների կողմից, ուժի մեջ են և բխում են բոլոր կողմերի շահերից։ Եռակողմ հայտարարությունների օրինականությունն այնքան կասկածելի է, որ Ռուսաստանն ու Բաքուն ստիպված են անընդհատ հիշեցնել, որ դրանք ուժի մեջ են ինչպես գողերի հետ կապված հայտնի իրավիճակում։ Այս համաձայնագրերը վիճարկում են միջազգային դերակատարների և կառույցների կողմից։ Հայաստան ժամանած ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ֆիլիպ Ռիքերը հայտարարել է, որ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինկենը և նախագահ Ջո Բայդենը շատ պարզ ասել են, որ իրենք մտադիր են մասնակցել Հայաստանի և Ադրբեջանի միջև հակամարտության լուծման որոնմանը։ ԱՄՆ-ն մտադիր է շարունակել այդ ջանքերը ՄԽ մյուս անդամների, Ռուսաստանի և Ֆրանսիայի հետ միասին։ Խոսելով Ղարաբաղում խաղաղապահ առաքելության հարցում Ռուսաստանի մենաշնորին ԱՄՆ վերաբերմունքի մասին ԵԱՀԿ Մինսկի խմբի ամերիկացի համանախագահ Էնդրյու Շոֆերը հայտարարել է, որ հրադադարի մասին եռակողմ հայտարարությունը ստորագրել են այն կողմերը, որոնք հրավիրել են ռուս խաղաղապահներին։ «Մենք ողջունում ենք հրադադարի ռեժիմը և կողմերին կոչ ենք անում կատարել իրենց ստանձնած պարտավորությունները»։ Այս փաստաթուղթը ենթադրում է խաղաղապահների հնգամյա ներկայություն, ասել է Շոֆերը, և հավելել, որ այս գործընթացում կարող են ներգրավել նաև այլ մասնակիցներ և ուժեր։ Հայաստանում ընտրությունները կարող են վերջ դնել եռակողմ հայտարարությանը։ Հայաստանը կատարեց հայտարարության բոլոր դրույթներն իր մասով, հետ քաշեց զորքերը, Բաքվին փոխանցեց Արցախի տարածքի 1/3-ը, թույլ տվեց ռուս խաղաղապահներին տեղակայվել Ղարաբաղում, պատրաստակամություն հայտնեց կոմունիկացիաներ բացել։ Մոսկվան և Բաքուն, որը չի կատարել հայտարարության գերիների վերադարձի և նոյեմբերի 9-ի դրությամբ շփման գծի վերականգնման մասին կետերը, փորձում են կանխել Հայաստանի դուրս գալը եռակողմ համաձայնագրից։ Այսօր Բաքվի արտգործնախարարն էլ հայտարարեց, թե իբր Հայաստանը չի փոխանցում ականապատ տարածքների քարտեզները, խախտելով համաձայնագիրը։ Հատկանշական է, որ եռակողմ հայտարարության հրապարակված տարբերակում ընդհանրապես չկան կետեր ականապատ տարածքների քարտեզների վերաբերյալ։ Մոսկվան և Բաքուն, որոնք բազմիցս խախտել են եռակողմ հայտարարության դրույթները, հասկանում են, որ Հայաստանը ցանկացած պահի կարող է հայտարարել եռակողմ հայտարարության դրույթների խախտման և ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում բանակցությունների անցնելու անհրաժեշտության մասին։ 2018 թվականին փողոցում թմբուկ էր զարկում, ու ինձ մոտ հիմնավոր կասկածներ կարող են առաջանալ, որ այդ դատավորը օբյեկտիվ արդարադատություն իրականացնել չի կարող, ինչը միջև հիմա համենայն դեպս ինձ համար ապացուցվել է։ Սա մեկ, և ինչ վերաբերում է ճնշումներին, երբ դուք ասում եք, մենք այսպիսի գնահատականներով ճնշումների ենք ենթարկում կամ կարող ենք ճնշումների ենթարկել դատավորներին, իմ կարծիքով ձեր գործելաոճը կարգապահական վարույթներ հարուցելու դատավորների նկատմամբ շատ ավելի մեծ ճնշման ենթարկելու փորձեր են, քան օրինակ իմ հնչեցրած խոսքերը։ Ինչ վերաբերում է կոռուպցիոն ռիսկերին, Տիկին Թովմասյանը հիշատակեց Հովիկ Աբրամյանի տան հետ կապված այդ պատմությունը, ես չեմ ասում, որ դուք գնահատականներ տակ կամ մանրամասների մեջ մտնեք, օրինակ ինձ հետաքրքիր է, դուք կոռուպցիոն ռիսկեր այդտեղ տեսնում եք, որ այդ տունը գնում է մի անձնավորություն 5 միլիոն դոլարով, այսպիսի մի նորահայտ օլիգարխ է հայտնվել Հայաստանում, 5 միլիոն դոլարով գնում է այդ առանձնատունը շատ ինչ-որ կասկածելի պայմաններում, այնույն այն անձնավորությունը, ով շատ կարճ ժամանակ առաջ Golden Palace հյուրանոցներ գնել, իմիջայլոց պետությանը փակովի տարբերակով, այսինքն եթե այդ անձնավորությունը ուներ այդքան գումարը, կարող էր հյուրանոցը ամբողջությամբ վճարել և գնել, ոչ թե փակովի տարբերակով, բայց որոշ կարճ ժամանակ հետո պաստորեն ինքը կարողանում է այդ առանձնատունը գնել։ Արդյոք այստեղ կոռուպցիոն ռիսկեր չեք տեսնում, կամ օրինակ կոռուպցիոն ռիսկեր չեք տեսնում, որ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, իշխող խմբակցության մի շարք պատգամավորներ, այդ թվում նաև Նիկոլ Փաշինյանի աներձակը, ըստ մամուլի հրապարակումների պատերազմի շատ կարճ ժամանակ հետո մեկնել են հունական Միկոնոս թանկարժեք կղզի Վիվարո բուքմեյկերական ընկերության սեփականատիրոջ հետ,
այն նույն ընկերության, որը կրկին ըստ մամուլի հրապարակումների, Ալեն Սիմոնյանը բուքմեյքերական էջամով խաղերի հետ կապված օրինագիծ է անցկացրել և փաստորեն այդ օրինագիծը բխել է, կրկնում եմ, ըստ մամուլի հրապարակումների, բխել է Վիվարո բուքմեյքերական ընկերության շահերից։ Արդյոք այստեղ էլ կոռուպցիոն ռիսկեր չեք տեսնում։ Չենք հասկանում, թե ինչ ենք անում, չենք հասկանում, թե ուր ենք գնում։ Հասկանում ենք, ուր ենք գնում։ Այսքան։ Նյուզ.am, խնդրեմ։ Նյուզ.am, Արքինե Բաղդասարյան, Բան Քոչարյան, դուք ձեր խոսքում են նշեցիք, որ Նիկոլ Փաշինյանը վերջերս հայտարարել էր, որ Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Նա այդ հայտարարությունը արել էր որպես դրավառ ապացույց հիշեցնել ԱՊՀ-ի հիմնադիր փաստաթղթերը և իշխանությունները և ձեր այլ ընդդիմախոսներ վերջերս հաճախ են նշում, որ 1999 թվականին Ստամբուլում ԵՀԿ Գագաթնա ժողովի փաստաթուղթը ստորագրելով դուք նույնպես ճանաչել եք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Կխնդրեմ սրաշուրջ ձեր մեկնաբանությունը։ Գիտեմ, որ մամուլի ասուլիսների ժամանակ հարց տվողները դուք եք, բայց թույլ տվեք ես էլ ձեզ մի հատ հարց տամ բոլորիդ։ Այդ Ստամբուլյան փաստաթուղթը որևէ մեկը կարդացել է, թե ոչ։ Խնդրում եմ, ով կարդացել է, բարձրացրեք ձեր ձեռքը։ Նելին կարդացել է, առավոտ։ Վաղուց չեք հիշում, նայեք, իսկապես սա թեմա է, քննարկվում է Հայաստանում առնվազն 2 ամիս։ Մի մարդ, որը դեռ մեկ ճիշտ խոսք ասած չկա, ոչ չկա, արել է մի հայտարարություն և ոչ մեկը չի փորձել կարդալ այդ փաստաթուղթը, իսկապես հասկանալու համար այս մարդը հերթական անգամ ստում է, թե գոնե մեկ անգամ իր ամբողջ կյանքում ճշմարտությունն է ասել։ Ես այդ փաստաթուղթը ստորագրողն եմ եղել, այդ մարդը ստում է։ Դա Ստամբուլյան փաստաթուղթը մեր դիվանագիտական ամենից լուրջ հաղթանակներից մեկն է եղել այդ տարիների ընթացքում։ Ես ուղղակի բոլոր այն մարդկանց, ովքեր հետաքրքրվում են ընդհանրապես քաղաքականությամբ և հատկապես Ղարաբաղի հարցի կարգավորմամբ, կառաջարկեի այդ փաստաթղթի կարդալ առաջի 48 էջը։ Եթե չեմ սխալվում, Խարցի այգոչում, ինչ-որ, հա, Խարցի այգոչում, այդ 48 էջը։ Եվ ընդեղ կա այնտեղ անդրադարձ բոլոր նախկին, այս պոստսովետական տարածքում բոլոր կոնֆլիկտների վերաբերյալ, Մոլդովայում, Վրաստանում, Ռուսաստանում, Չեչնիայի հարցներ այն ժամանակ, Հայաստանում, և գիտեք, հետարքիր մի բան, բոլոր կոնֆլիկտների վերաբերյալ այդ փաստաթղթի մեջ գրած է, մենք հարգում ենք, վերահաստատում ենք տարբեր ձևակերպումներով, եվս մեկ անգամ պնդում ենք այդ երկրների